Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ։ Տիկին Վարդապետյան, եթե հնարավոր է, կարող եք մեզ և հանրությանն էլ տեղեկացնել այդ ֆիզիկական անձանց անունները, որոնց հետ փոխկապակցված են այդ իրավաբանական անձինք, որովհետև կարծում եմ, որ դա պակաս կարևոր չէ, թեև միգուցե մենք գուշակում ենք դա որ գույքերին է վերաբերում, բայց կարծում եմ ճիշտ կլինի, որ նաև հնչեցնենք մեր, այսպես չակերտներով ասած, հերոսների անունները։ Շնորհակալություն։ Խնդրեմ, տիկին Վարդապետյան։ Գույքերը պատկանում են նախկին և ներկա պաշտոնատար անձանց, բարձրաստիճան պաշտոնատար անձանց։ Բնականաբար հայտնի գույքեր են, մեկը Հարսնաքարն է, մեկը Վլադիմիր Գասպարյանին, նախկին փոխոստիկանապետին պատկանող առանձնատունն է, մի մասը զրոնիշից ցածր է, մի մասը չէ։ Գույքերից մեկը Նորայր Փանոսյանինն է պատկանում։ Իհարկե, այս բոլոր գործարքները չեն կնքվել ուղիղ այս պաշտոնատար անձանց հետ, հիմնականում կնքվել են մայրերի, զոքանչների կամ իրենց հետ փոխկապակցված իրավաբանական անձանց հետ, այսինքն անձինք որպես իրական շահառուներ են տեսանելի։ Առանձնատունը, որի մասին նշեցի, ևս պատկանում է Ռուբեն Հայրապետյանին։ Մի գույք կա, որը պատկանում է Սասուն Միքայելյանին, մի գույք ևս, որը պատկանում է իրավաբանական անձին, այդ մասին ուղղակի փոքր էր գույքը, 450 քառակուսի մետրի մասին է խոսքը, պատկանում է իրավաբանական անձին, որը նման բարձրաստիճան պաշտոնատար անձ չի, միջին ուղղակի պաշտոնատար անձ է։ Ու այս աշխատանքները հիմնականում վերաբերում են պարոն Թորոսյան նախկին և ներկա պաշտոնատար անձանց։